հանդիսանում եմ զոհ բանի, հարձակման։ Այսինքն փորձում են անընդհատ հարձակվել իմ email-ի վրա եւ այլն եւ այլն։ Ու ես ամեն անգամ չեմ զլանում, զանգում եմ մեր անվտանգությանը, IT անվտանգությանը, ճշտում եմ ինչ անել, պրոտոկոլը որն է ու գործում եմ ըստ պրոտոկոլի։ Հիմա մարդիկ նույն կերպ պիտի վարվեն, որովհետև տարբերություն չկա դու կենտրոնական բանկի նախագահն ես, թե ուսուցիչ ես, թե ճարտարապետ ես, թե ֆինանսիստ ես։ Ոնց որ իրանց տան դուռն են փակում ամեն անգամ տնից դուրս գալուց ֆիզիկական տարածքի մեջ, որ հանկարծ ինչ որ մեկը չմտնի իրանց տուն։ Նույն կերպ պիտի իրանց վիրտուալ տարածքը կամ էլեկտրոնային տիրույթը պաշտպանեն։ Այդ շատ կարևոր է։ Ու այդ տեսանկյունից մենք կարանք ու բանկերն էլ ներ են դնում անընդհատ ինչ որ նոր համակարգեր, որոնք կպաշտպանեն մարդկանց։ AI պիտի աշխատի դրա տակ, որպեսզի հասկանան, բայց ամեն դեպքում, եթե մարդը չեղավ ծայրահեղ ուշադիր ինքը իր տվյալների, ինքը իր տիրույթի վերաբերյալ, այդտեղ պաշտպանելը հաճախ լինում է անհնար։ Ճիշտ հասկացանք, որ անհաջող էին այդ փորձերը։ Այո, միանշանակ։